Ասեմ, որ այդ բաները, որ անում ես, մի հատ հիշի քո անցյալը, հիշի Սերժին, քեզ ոնց էր պատգամավոր սարքում։ Վերջի անգամ հայելի ակումբում նստած, ես քեզ ցանկանում հիշացնել, կամ են Պապիկյաններ, կամ են Արաբերենի միակ մասնագետը։ Պապիկյանը, որ մի տարի դատվել է, իր մասին եք ասում։ Այն, որ թեթև դանակով ասենք հարվածել է, ասած թեթև, մեկը լեզբի է, մեկը դանակահարում է իր հետ։ Թեթև, բայց ով ասում ծանր, բայց թափանցող։ Հիմա Աֆղանում հիշես, Արաբերենի մասնագետն եմ ասել, կամ այդ Կրթության նախարարի հետ էի դեստեր բանավեճի։ Դե, Պապիկյանն ասեցի։ Ասեցի այդ տղա, հիմա բա մենք ընդդիմություն չենք, պարոն Երազանցի, չէ, դուք ընդդիմություն չեք, որտեղ դուք արդեն որոշված է, պետք է գնաք ԱԺ-ը, դառնաք պատգամավոր, հետո պայմանա դրե Սերժը, որ դու պետք է ընդունես ընտրությունները։ Դու գնացիր երկրորդ օրը թատիկներից վրա, որ թատիկ ես կտրում, թատիկներից վրա սուսուփուս ընդունեցիր ընտրությունները, հիշում ես։ Ինչի՞, բա հիմա խոսում ես այդ կաշառակերությունները, այդ փողերը տված, բան չի ընդունեցիր այդ տղա այդ ընտրությունները։ Դեմ դիմաց ընդունեցիր աշխարհի աչքի առջև, որտեղ պայմանավորություն կար, հիմա գցել ես, հիմա այդ Սերժին գցել ես, դատ ես տալու, որ ես հիմարները շուր գան, ասեն հեն այն մեկին էր դատի տալու, որպեսզի գնաս Եվրոպաներում, ասես այնքան արդար տղա ես դու, որ այդ նախկին կաշառակերներին ամենաառաջի կաշառակերը հենց դու ես, համար առաջին, ինչու, բայց եթե կաշառակեր չես, այն վահեն ինչի, ինչի՞ է մի 10-12,000 դոլար դեմ փող ստանում աշխատանքի չի գնում։ Բայց քեզ ասեցին մի ամիս առաջ, ուղիղ ասեցին, չէ՞ դա։ Ոչ մի ծպտուն չկա, այսինքն վահեն կարա, գործի չգնա, փող ստանա, հա՞, դո խելոք, ես ի՞նչ ես անում։ Սա երկիր է, թե բարդակա։ Եթե բարդակա, մեկից ասա, բա մի քիչ գործով զբաղվի, ի՞նչ անենք, որ դու աշխատես, դու աշխատել, դու ի վիճակի չես աշխատել, որտեղ օրակարգ չունես, դու չես հիմա որտեղից սկսես, ուր գնաս, բա որ դու մի կոպեկի խելք ունես գլխումդ, մի կոպեկի, կգնաս հայ ժողովրդի համար ընտանիքով հաց ու տերը սրբությունը, սրբություն, այն ամենավերջի խուլիգանի օջախներ, որ մտնես, օբյեկտը, որ մտնես հաց ուտես ընտանիքով երեխաների հետ, բոլորը կպապանձվեն, սա Հայաստանն է, սա առանձնահատուկ երկիր այդ առումով, մեր աղջիկները կարող են փողոցով քայլել, որ ժամին ցանկանան Երևանում, և ոչ մի սրիկայի մտքով չի ասեն, նրանց բան ասեն, և ի՞նչ է ստացվում, գնում ես հաց ես ուտում, այդ մատուցողը գալիս է քեզ ասում է, որ փչացելա ՀԴՄ-ի սարքը չի տպում, անմիջապես այդ ղժղժը կսում ես գլուխդ, մոռանալով դու ով ես, այդ տղա դու վարչապետ ես, հայլու մեջ նայի, հայլու վրա գրի, վարչապետ, ամեն անգամ նայես, վարչապետ ես, ոչ իր անքուն ես, ախմախ-ախմախ գնաս, կպնես ավակ լեցնանտին, հենց հիմա գործից դուս կգաս, մատը թափ ես տալի, այդ մատը դի գլխիդ մի հատ, կոկոլի դի, ու հասկացի, ավակ լեյտենանտի դու գործ չունես, եթե դու գործ ունես, ապա պետի նախ, վարչության պետի հետ գործ ունես, գոնե, մինիմում, ոչ թե առաջի ղեկավարի, այլ վարչության պետի հետ, քու հարաբերությունը նրանց հետ պետք է լինի, ոչ թե ավակ լեյտենանտի հետ, չէ, ինքնա հաստատվում ես, հա, ավակ լեյտենանտի վրա ինքնա հաստատվում ես, բայց տեսեք, ենոք ավանցին եկելա սիրում, սաղի խելքի ա բերում, ինքնա հաստատվեցիր քու հարազատ իջևանցների վրա, ասեցին 25 հոգի են բերե, անմիջապես թուրը հանեցիր խսիլովի, հա, բայց 10-ը մնացած ուրեմն 39 հոգի պտինեն իջևանցի, ուրեմն հիշողություն չունեցող բալա, ես կեզ մի բան ասեմ, ամնիզիա տառապող,
որտեղ դա տազեպամը չի օգնի, իմացի։ Մտածում ես տազեպամը կուլ կտաս կողքնի չի օգնելու։ Չար լեզուներն ասում են, Նիկոլ, օդուն կախված նորերի համաձայն, հիմա հայկական ժամանակով գիտես չէ ինչ էր արել, լավ էլի։ Հայկական ժամանակով գիտես չէ հիմա ինչ էր արել։ Քարը քարի վրա չէր թողել։ Էս ինչի քավորը, ուրեմն 4 միլիոնով առել է ջերմուղի շենքը, կես միլիոն դոլարով վաճառել է։ Հիմա դրա գնդակահարել էր, չէ՞ պոզիցիոն։ Դրա հերը, դրա մերը, դրա տատմերը, գնալու էր 7-ը պորտը, կոկորտը պատրելու էր, գա էր տազեպամը կուլտայր գնարելի ղժժայ էր։ Իրան դի հարցնես, ես ցած գիտեմ, լսել եմ տազեպամ, դա իրան մի հատ նամակ գրի, ասա, խնդրում եմ ասեք, տազեպամը ի՞նչ է, օդում կախված լորի համաձայն ընդունում է, էլ տղեն։ Հիմա, բա քավորդ, հալալ զուլալ, իջևանցի քավորդ, դրել է կես միլիոն դոլար փող աշխատե բանակի հաշվին։ Դո խելոք է, որ ես բութդ տնկում ես, էլի բանակը թալ, դո բանակը դու ես թալանեք ու քավորդ կես միլիոն դոլարով։ Խելքը գլուխը թավակի, ու ասա, կամ քավորդ քու հետ միասին վերկանա մերժի այդ ամեն ինչը։ Ասի, որ ներողություն, նման բան չի եղել, դատի տա բոլոր նրանց, ովքեր որ գրում են, որ կես միլիոն դոլարով առելա մի քանի կոպեկով, կես միլիոնով վաճառելա պաշտպանության նախարարությանը, բա ասում ես, ես մեկը բենզին տարավ 20 լիտր, այն հիմա է Սերժին դատի ես տալի սալարկայով, թող խելը Սերժի կայլած սալարկայով դատի տալ, դու լրիվ հա, անջատվել ես։ Այսինքն, այդ բասմ այդ միլիարդները լապելա ես արե, իրա թիմով այդ հկին սաղին սարկել ես, սրիկա գցել ես մեջտեղ քո արևին, հա, բա այդ թիմը 400,000 մարդ ուներ, հետնորդ ուներ, կուսակցական ուներ, այդ 2 լիտր սալարկենա կերե, հա, դրանով էլ հիմա դատ ես տալի, այն խելոքի, կուպես մի հատ խելոքը կա, քու խելքին էլի, այն նախին գյուղ նախարարը, ոնց է դրանն այդ, Սերժին, Սերգո Երիցյան է, Սերժին դրած նախարարն է, էլի, իրա վրա մի հատ, մի ցուսմունքով քանի օքու պետք է նստացնես, թող խելոք, մի ցուսմունքով, հա, սիրուն տանես պահես, որ ես ժողջանը, սովաս ծարավ, ընգած դռնե դուր, ուղակի, ընգած դռնե դուր, չի իմանում ինչ անի, ոնց երեխա պահի, փախնում է քեզանից, ծնդատները փակես, որ վիճակագրական տվյալները չերևան, որ չասեն, եղվարդում ինչու է, 150 երեխա գրանցվե, 2 տարի է, 30-40 երեխայով ծնունդ ընկել է, որ չասեն, այդ փողերները կամաս-կամաս բաննես, որ կամաս լափեք, չէ, ընկերատրաշտակի մեջ լսնես այդ ծնդատների փողերը, ու լափեք, ինչու եմ այդպես ասում, եթե չես լափում, ուրեմն կմուտկագրես պետ բյուջե, չես մուտկագրում, ուրեմն լափում ես, քու ԿՊ-ի հետ միասին, ԿՊ-ն էլ մի քիչ վատ է հնչում, այդ տենց այի, բա ԿՊ-ը, եւ այսօր էլ գնում ես, այո ոչի, դու խելոք, այո ոչը պետք է կեղծես, ուրիշ ճանապարհ չունես, հասարակ թվաբանությունն է, 48% եկել են ընտրությունների, 73% ես հավաքել քո արևին, չէ՞, այնտեղ որ մի քիչ ուշադիր նայենք, կիմանանք ոնց ես հավաքել 73%-ը, ուշադիր նայող չի եղել, այսօր դու սահմանական դատարանում մի հատ հրայրի Թոմասյանի հիմա դատի ես տալի, ամբողջ սահմանական դատարան, բա բանը, 7 միլիոն դոլար փող ես սահսում ես նեղմաջալին, մարդ լավ են գրել, 2 ժանակակից տանկի գումար ես տնում, որ քու հիվանդ երևակայության իդեան անցկացնես այդ առումով, բա ո՞նց անենք, ի՞նչ անենք քու հետ, հիմա էլ եկել ենք, կանգնել ենք, դեմ դիմաց խնդիրներ ենք լուծում, որոնք լուծում չունեն, այլևս քեզ Մյունխենում ասում է,
Եվրոպայի կենտրոնում հայտարարումը առայն որ մեր պանցալի հերոսները 63 երեխա են դեմ դիմաց գնդակահարը Խոջալույում։ Ու քուպեսը նստած, ակաժները կախած, վերել է լապշա, ծպտուն չի անում։ Չի ասում, այդ դու ես խոսում դրանից։ Գուրգեն Մարկարյանը քնածնեղը կասնահարողին, կասնահարողը տենց բաներ է խոսում, քո ասած շատ կիրք մարդը, բայց Սումգայիթը, բայց Բաքուն, հայկական ջարդերը 18 թվի սկսած, միջև 3 չառաջորը, բայց մի հատ ծպտուն չանես դու։ Ինչևից է, Նիկոլ, որ խոսամ, շատ խոսալու բան կա, մի հատ այն միտքս ավարտեմ ուղղակի, շատ կարևոր միտքս ավարտեմ, գնացիր ընտանիքով հաց կերար, հետո ՀԴՄ-ը պահանջեցիր, անմիջապես վերցրեցիր, ու ասեմ, տնային լիազորի 4-րդ տեղակալի կարգավիճակով, ասենք շենքում շկամուտքում լիազոր կա, այդ լիազորը ունի 1-2-3-4-5 բան հարևան, որոնք իրա տեղակալն են, դրա մակարդակին իջար, զանգ տվեցիր, պահանջեցի, որ գան ձևակերպեն, լավ, շատ արդար տղա ես, բայց այդտեղ 12,000 դոլար է լափեքու մարդը, չես հիշում դա, քեզ հիշացնում են մի ամիս անցնում է, էլի լափում է Վահե Գրիգորյան ՍԴ-ում, այնտեղ 430 դրամ պետք է տայեիդ ընդամենը, չէ, 430 դրամ, այդ Ստեփանակերտից մինչև մեքենայով եկան հասան, մոտապես 2,000 դրամի վարելիք վառեցին, այդքան պետությանը վնաս բերեցիր, հետո էլ մեծ-մեծ խոսացիր, այն տղեն էլ վերկացավ, ռեստորանի տերը, հերը տանցեց, դեմ դիմաց, ասես Բաքու տղեն պարբերաբար գալիսած, այն որ հետախույս տղած, որ ծառայում, Աշոտիկը, գալիսա պարբերաբար իր թիկնազորը ստեղ հաց է ուտում, Աշոտիկին հարցնենք, եղել է մի անգամ, որ ՀԴՄ-ը չենք տվել, տվել են միշտ, այս անգամ չի աշխատել, քեզ եկե խնդրել են, բայց դու խելք ունայիր Աշոտիկի մասին, այդ լուրերը տարածել են, նա ժողովրդի գիտեր, որ բանակային ողջ նաոտում, խելոք ծառայում է, օրական 4-5 լեզու է բերում ադրբեջանական կողմից Աշոտիկը, պարզվեց, որ վարձով է ապրում, չէ, Ստեփանակերտում, մեքենա ունի ամրացված իրեն և ունի թիկնազոր, հետնել ռեստորաններում հաց է ուտում, պետք էր քեզս ամեն ինչը, ինչ որ անում ես, մի քիչ մտածված արա, որտև հենց որ ընգնում ես դուքու խելքին, որպես կանոն նորմալ բան չի լինում, իսկ դու էլ շատ մեծամիտ ես, կամ էլ դա յուրահատուկ բան է, 4 կոմին հարց չես տալի, կամ էլ հարց թող չունես, այդ կողտերն է հարցրա գոնե, այսօր մտածի ինչ ես անում, 2 օր սպասի նոր հայտարարի, ինչ գլխիդ գալիս է հայտարարում ես, դրա համար այս օրին ենք, երբ պրուսական բանակում մեկը մեկի վրա զեկուցագիր էր գրում, երբ տեսնում են, որ զեկուցագիրը կապված է ինչ-որ մարդու ճակատագրի հետ, ասում են, այս զեկուցագիրը կբերեք 3 օր հետո, հիմա քեզ մի հատ էլ խորհուրդ տամ, էլի բաշ, դու խորհրդալու բան չես ասեմ, երբ որ գլխովդ մի հատ քամի անցնում, մի 2-3 օր սպասի, հետո տես, արժի դրա մասին խոսել, թե չարժի, հետո տեսնես, որ չարժի,